Ուրեմն շարունակելով երեկվա թեման, Տիգրան Աշենի անվանափոխման Google Map-ի կողմից, որը շատ լայն արձագանք է արդեն ստացել փորձագետների, քաղաքական ուժերի, անհատների, եւ ես շնորհակալ եմ նաեւ իմ ընկերներից, որոնք որ թե փոխանցեցին այդ տեղեկատվությունը, թե արդեն խորհրդատվական կարգով փորձում են նաեւ օգնել մնացած քայլերը անելու համար, ուրեմն ավելի առարկայական, ավելի շոշափելի բաներ եմ հիմա քայլեր եմ ուզում առաջարկեմ, ուրեմն պետքա կապվել Google-ի, թե իրավական, թե այնտեղ բաներ կան, ստորաբաժանումներ կան, որոնք որ Google Community Help or Google Legal Department, նրանց հետ կապվել եւ ես հիմա պատրաստում եմ նաեւ այդ բանը անել, թե գրավոր, թե կփորձեմ նաեւ զանգով կապվել, եթե նման ծառայությունը նաեւ հասարակության հետ կապերի բան ունի հեռախոսով, ուրեմն մի քանի email-ներ կան եւ նաեւ նամակը ես հիմա կտեղադրեմ իմ պատի վրա, խնդրում եմ տարածեք եւ մի զլացեք, կարեւորը հայեր ջան, ես շատ եմ խնդրում ձեզ, մի զլացեք ձեր ժամանակից մի քանի րոպեա տանելու, արեք այդ բանը, այսպես ասած, բողոքարկման քայլը, որպեսզի իրենք կարողանան տեսնել, որ մեծ հանրություն կա կանգնած այս ամենի հետևում, ուրեմն հղում ենք անելու հիմնականում թափանցիկության վրա, տեղեկատվական թափանցիկության եւ թափանցիկության բացակայության վրա այդ վերանվանումը կատարելիս իրենց կողմից, խնդրելու ենք ժամկետները եւ երբ են իրանք ինչ ժամկետներում են դա կատարել, երբ է եղել, նկատի ունեմ ժամկետները, եւ նաեւ ինչ հիմքերով են դա իրենք արել, արդյոք դրա հետևում կան քաղաքական ուժեր, կառավարություններ, թե ինչ-որ անհատների կամ լոբիստական ինչ-որ ընկերությունների հիման վրա, զուտ խնդրում ենք, որ այդ տեղեկատվությունը տրամադրենք, չենք պահանջում, չենք կոպտում, ուղղակի իրավունք ունենք այստեղ ապրողները, ես խոսում եմ հիմնականում ԱՄՆ-ում ապրողների մասին, բայց նաեւ դրսից բոլորը, ԱՄՆ-ից դուրս բոլորը, Հայաստանից մանավանդ կարող են այդ հղումը հետևելով հասնեն մինչև որ իրենց թույլ է տալի, որպեսզի հիմնավորմամբ բան անեն, բողոքարկեն կամ խնդրեն, որպեսզի վերանայվի։ Ուրեմն նաև մենք անպայման նշում ենք, որ այնտեղ ապրում են Հայաստանի քաղաքացիներ, այդ տարածքը կազմում է Հայաստանի ինքնիշխան տարածքի մի մասը, բնական է, մի մասը չէ, ընդգրկված է ինքնիշխան տարածքի մեջ եւ ճանաչված է բոլոր պետական մարմինների, ոստիկանության, ներքին զորքերի որպես այդպիսին եւ կրկին ասում ենք, որ չկա ոչ մի փաստաթուղթ, որը որ հիմնավորում է, որ այդ տարածքը պետք է դառնա ադրբեջանական կամ դարձել է, հա, եւ այդ բոլորը այդ հղումները անելով մենք խնդրում ենք, որպեսզի իրենք մեզ պատասխանեն, ժողովուրդ ջան, որքան շատ անենք, համոզված եղեք, արդյունքի կհասնենք եւ կհասկանանք ինչա տեղի ունեցել։ Դուք ուզում եք իմանալ ինչա տեղի ունեցել։ Չեք ուզում իմանալ իսկապես ով է եւ ինչ է արել, ինչ միջամտություն է տեղի ունեցել, որ նման փոփոխություն է կատարվել։ Ես խնդրում եմ մաքսիմալ տարածեք, ուզում եք իմ եթերը, ուզում եք առանձիկ դուք խոսացեք, կապ չունի, բայց անպայման մարդկանց հորդորեք, որ նման բանը, որ այս բովանդակությամբ նամակները եւ վերանայման խնդրանքները գնան, անպայման, ես հիմա ամբողջը կտեղադրեմ։ Այսքանը, ավելի բան այս պահին չունեմ ասելու, եթե ինչ-որ նորություն եղավ ինձ մոտ, անպայման դրա մասին կտեղեկացնեմ եւ կխնդրեմ դուք էլ այս հարցում լինեք հետամուտ եւ ակտիվ։